Օգոստոսի 23-ը Հայաստանի անկախության հռչակագրի ընդունման օրն է։ 1990 թվականի այս օրը ՀԽՍՀ Գերագույն խորհուրդն ընդունել է 12 կետից բաղկացած անկախության հռչակագիրը, որով դրվել է Հայաստանի անկախության գործընթացի սկիզբը։ Ըստ այդմ խորհրդարանը որոշել է 91 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանի տարածքում անցկացնել հանրաքվե ԽՍՀՄ կազմից դուրս գալու եւ անկախանալու նպատակով։ Ընտրողների 99.5%-ը քվեարկել է անկախության հռչակման օգտին 95% մասնակցության պարագայում։ Հանրաքվեի արդյունքների հիման վրա սեպտեմբերի 23-ին Գերագույն խորհուրդը Հայաստանը հռչակել է անկախ պետություն։ Հայաստանի, Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Հունաստանի եւ Կատարի զինված ուժերի ներկայացուցիչներն են մասնակցում միջազգային բանակային խաղեր 2021 մրցաշարի շրջանակում իրականացվող խաղաղության մարտիկ մրցույթին, որի բացման հանդիսավոր արարողությունը տեղի ունեցել 3 Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանում։ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանն ասել է, միջազգային բանակային խաղերը բացառապես խաղաղ բնույթ ունեն, այստեղ տեղ չկա քաղաքականությանն ու հակասություններին, իսկ միմյանց հետ մրցելու լավագույն վայրը մարզական միջոցառումներն են։ Դավթյանը լրագրողների խնդրանքով այլ հարցերի պատասխանել է. «Զինծառայողներին սահմանապահներով փոխարինելու գործընթացը արդեն ընթացքի մեջ է», վստահեցրել է Դավթյանը։ Միաժամանակ գլխավոր շտաբի պետն ընդգծել է, որ զինված ուժերը պետք է պատրաստ լինեն իրականացնել իրենց առջև դրված խնդիրները՝ գտնվելով մշտական տեղակայման վայրերում։ Նահավելել է, որ զինված ուժերը կատարում են այն խնդիրները, որոնք դրվում են քաղաքական ղեկավարության կողմից։ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին կարծում է, որ Լեռնային Ղարաբաղում վերջին պատերազմի հետևանքները հաղթահարված չեն, իսկ հակամարտությունը կարգավորված չէ, քանի որ դեռևս լուծված չէ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ «Մենք աշխատել ենք որպես Միսկի խմբի համանախագահ այդ դիրքերից ձգտելով իրավիճակի դեսկալացիայի, միջադեպերի վերացման, որպեսզի հնարավոր լինի դիտարկել մնացյալ հարցերը, պատերազմի հետևանքների և մյուս խնդիրների վերջնական կարգավորումը»։ Սյունիքի մարզում լրագրողների հետ զրույցում ասել է Թրեյսին։ Անդրադառնալով անվտանգության և սահմանային միջադեպերի հետ կապված հարցերին, նա նշել է, որ դրանց հետ կապված իր կարծիքը հայտնել է մի քանի անգամ էլ դիրքորոշումները հնչեցրել նաև Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը։ «Ես ուզում եմ հստակ նշել, որ մենք կոչ ենք անում իրավիճակի դեսկալացիայի և որ հնարավորինս արագ վերջ տրվի բռնություններին», ասել է Թրեյսին։ Դեսպանն ընդգծել է, որ այս խնդիրների լուծումը անչափ կարևոր է, հատկապես այն պատճառով, որ քաղաքացիական անձինք հայտնվում են հակամարտության մեջտեղում և նրանց անվտանգությունն ու ապահովությունը է վտանգվում, ուստի այս ամեն հաշվի առնելով այդ հարցերի լուծումը հրատապություն է ձեռք բերում։ Առաջին անգամ ռուս զինծառայողները Լեռնային Ղարաբաղի խաղապահ զորախմբի կազմում մասնակցել են Ռուսաստանի պետական դրոշի օրվա հանդիսավոր տոնակատարությանը, հայտնում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Միջոցառումը սկսվել է օրներքի ներքո Ռուսաստանի պետական դրոշի բարձրացմամբ։ Ազգային անվտանգության ծառայությունը պարզել է, որ Երևանի քաղաքապետարանի Թիֆինգ պոլիկլինիկա ընկերության վիրաբույժը իր մտերիմի օժանդակությամբ քաղաքացու օգտին ակնհայտ ապօրինի գործողություն է արել։ Վավերացրել է բովանդակությամբ կեղծ COVID-19 համավարակի դեմ պատվաստման առաջին չափաբաժինը ստանալու վերաբերյալ սերտիֆիկատ, կան ձերբակալվածներ այդվում Թիֆինգ պոլիկլինիկայի վիրաբույժը։ Երկրաբա կամավորական միության Արարատի տարածքային ստորաբաժանման 61-ամյա նախագահ ձերբակալվել է ապօրինի կերպով զենք զինամթերք ձեռք բերելու, փոխադրելու և պահելու կասկածանքով։ Վերջինիս 22-ամյա որդին Արցախյան պատերազմից բերված ինքնաձիգով կրակոցներ է արձակել փոքր վեդյում դեպի օդ, ինչն էլ իրավապահներին առիթ է տվել խուզարկությունների։ Տանը կատարված խուզարկության ընթացքում 61-ամյա տղամարդը ներկայացրել է տան պայեստարանում գտնվող մի ամբողջ զինանոց։ Ձեռք բերված տվյալների համաձայն տղամարդը հայտնաբերված զենք զինամթերքը հավաքել է Արցախյան վերջին պատերազմի ժամանակ Արցախի տարբեր շրջաններից։ Թուրքիայի արտգործ նախարար Մևլութ Չավուշօղլուն այսօր Կիևում մասնակցելու է Ղրիմյան հարթակի առաջին հանդիպմանը։ Ավելի վաղ Ռուսաստանի արտգործ նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան Կիևի նախաձեռնած Ղրիմյան հարթակի համաժողովին տարբեր երկրների մասնակցությունը որակել էր Ղրիմի թեմատիկային հավաքական արևմուտքի քաղաքականացված մոտեցման ապացույց։ Նրա խոսքով Ռուսաստանը կարձանագրի համաժողովի մասնակից պետությունների դիրքորոշումը և համապատասխան եզրահանգումներ կանի։
Իրավիճակն Աֆղանստանում անմիջական կապ ունի Ռուսաստանի անվտանգության հետ, այս մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Նրա խոսքերն է փոխանցում ՌԻԱ Նովոստին։ Այնտեղից 100 հազարավոր փախստականներ են փախչում այլ երկրներ և նրանք հանգիստ կարող են հասնել մեզ մոտ, քանի որ մենք վիզային ռեժիմ չունենք մեր հարևան երկրների հետ։ Մենք չենք ցանկանում, որ Աֆղանստանից փախստականների անվանտակ մեզ մոտ գրոհայիններ հայտնվեն, ասել է Պուտինը։ ՌԴ ղեկավարն ընդգծել է, որ այն, ինչ հիմա կատարվում է Աֆղանստանում, տեղի ունեցել նաև իր երկրում 90-ականների և 2000-ականների սկզբին։